Արցախի շրջափակումը բազմաթիվ խնդիրների առաջ է կանգնեցել մեր կրթական համակարգը։ Խնդիրներ, որոնք կասեցրին բնականոն գործընթացը։ Առ այսօր փակ են մնում նախակրթարանները։ Դպրոցները այսօր փորձում են վերականգնել դասապրոցեսը, զուգահեռաբար լրացնելով առաջացած բացերը։ Ճիշտ է, պարապորտի ընթացքում անկավաժների մեծամասնությունը առցանց եղանակով աշխատում էր երեխաների հետ, սակայն հովարային անջատումները եւ դրանց հետ կապված համացանցի խնդիրները խաթարում էին գործընթացը։ Արդյունքում մեր երեխաները առերեսվեցին շրջափակման բոլոր դրսևորումներին։ Բնական է, որ այս պայմաններում նրանց հոգեկան առողջության համար անչափ կարևոր է զբաղվածության հարցը։ Բարեբախտաբար Արցախում արդենից ձևավորված ոչ ֆորմալ կրթական հարթակը դժվարություններով հանդերձ շարունակում էր իր աշխատանքը։ Ոչ ֆորմալ կրթությունը կրթատեսակ է, որը ստեղծվել է ժամանակի մարտահրավերները լուծելու համար։ Եթե ֆորմալ կրթությունը հիմնականում ուղղված է մարդկանց մտավոր ունակությունների զարգացմանը, էրուդիցիայի խորացմանը, վերլուծական մտածողության ձևավորմանը, բավականաչափ գիտելիքներ ու դրանց հետ աշխատելու գործիքների տրամադրմանը, ապա ոչ ֆորմալ կրթությունը ուղղված է հիմնականում արժեքների, մոտեցումների եւ գործիքակազմի ձևավորմանը։ Ոչ ֆորմալ կրթության նպատակն է զարգացնել անձի քաղաքական, քաղաքացիական, սոցիալական, տնտեսական եւ մշակութային մասնակցությունը հանրային կյանքում։ Նրա կարողությունները, հմտությունները, արժեքային համակարգը եւ գիտելիքները, որոնք ձեռք են բերվում ֆորմալ կրթությունից դուրս կամ դրան համընթաց։ Թումոն անվճար կրթական փորձառություն է, որում պատանիներն իրենք են գցում իրենց կրթական ուղին։ Կրթական ծրագիրը բաղկացած է ինքնուսուցման, դասընթացների եւ աշխատարանների փուլերից, արվեստի եւ տեխնոլոգիաների 14 ոլորտներում։ Թումոն արտադպրոցական պարապմունքներ են, որտեղ մենք ուսանողներին ուսուցանում ենք 14 տարբեր ոլորտ, գտնվելով տեխնիկայի եւ արվեստի միջակայքում։ Այսինքն մենք սովորացնում ենք թե ծրագրավորում, զուգահեռ սովորացնում ենք նկարչություն, սովորացնում ենք ռոբոտաշինություն, սովորացնում ենք նույնձև երաժշտություն։ Այդպես 14 ոլորտներ, բոլոր ոլորտները իրար հետ կապված են, այսինքն ու հիմնական շեշտը մերում դրած է ուսանողների ինքնուսուցման վրա, որովհետեւ ուսանողները կարան ինքնուրույն գտնեն, թե որ հմտությունները իրանց այլ ավելի հոգեհարազատ, որտեղ են իրանց ավելի կոմֆորտ զգում ու որտեղ են իրանք ինքնաբացահայտվում։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնն այսօր իր կայուն եւ անփոխարինելի դիրքն ունի մեր կրթական համակարգում։ Բացումից ի վեր Թումոն 12-ից 18 տարեկան հազարավոր պատանիների տրամադրում է արտադրոցական ուսուցում թվային մեդիայի ոլորտներում։ Ուղղորդելով հմուտ մանկավարժների եւ մեդիայի մասնագետների կողմից, ինչպես նաեւ իրենց տրամադրության տակ ունենալով վերջին սերնդի թվային գործիքները, ուսանողները իրականացնում են իրենց անհատական ուսումնական պլանը Թումո աշխարհի միջոցով, հատուկ մշակված ուսումնական հարթակ, որը պատրաստում են նրանց գործնական աշխատանքների համար։ Մասնագիտացված դասընթացները, դասախոսություններն ու միջոցառումները ուսանողներին հնարավորություն են տալիս կիրառել իրենց գիտելիքներն ու հմտությունները նաև գործնականում։ Ուսուցումն առավել արդյունավետ է, երբ այն ուրախություն է պատճառում։ Մեր երեխաները այս արտահայտության հետ չեն վիճի, որտեղ այսօր բոլորը գիտեն, թե որտեղ է իրականացվում այդ ուրախություն պատճառող ուսուցումը։ Վայր, որտեղ մեր երեխաները սովորում են ուղղակի ապրել, ամեն օր հարստացնելով իրենց գիտելիքների եւ հմտությունների շտեմարանը։ Երեխայից Թումոցի ճանապարհը շատ կարճ է։ Ընդամենը մի քանի այցից հետո փոխվում է տրամադրությունը, վերաբերմունքը ուսման եւ ամենակարևորը սեփական անձի նկատմամբ։ Իմ 7 եւ ավելի տարվա փորձից կարամ ասեմ, որ ուսանողների այն ամենասիրուն ու ամենահետաքրքիր կետը, երբ որ փոխվում է, երբ որ դառնում են իրանք Թումո ուսանող, այդ անբացատրելի շփումն ու կապերն է, որ իրանք գտնում ու ստեղծում են իրար միջև, այսինքն ուսանողները գալիս են տարբեր մարզերից, տարբեր տեղերից, չգիտեմ, ասենք կալխոզաշնից սկսած մինչև Ստեփանակերտի հենց կենտրոնից, կամ ասենք չգիտեմ, Աշանից մինչև էլի Ստեփանակերտ են գալիս հասնում ուսանողներ շփվում են ու հենց Մարտունու, Մարտակերտի, Ասկյանի բոլոր շրջաններից գալիս են կենտրոնում իրանց քաղաքում շփվում են, այսինքն այդ շփման արդյունքում ճարում են, ոնց որ իրար ավելի շատ հոգերազատ են ճարում, գտնում են մարդիկ, ովքեր նույն հետաքրքրություններ ունեն, ու այդ երեխեքը հասկանում են, որ օրինակի համար երաժշտության մեջ ինքը մենակ չի, որ այս ժանրն է լսում կամ այս արտիստն է լսում, ու սկսում են այդ շփվել։ Արդյունքում ստացվում է այնց, որ համ բացվում են իրանք, համ իրանք իրանց գտնում են, նոր շրջապատ են գտնում, դրա արդյունքում ավելի կոմֆորտ են իրանք զգում, այդ կոմֆորտի արդյունքում ավելի լավ են կարողանում ինքնաարտահայտվել ու գտնեն իրանց ավելի հոգեհարացած ինչ-որ հմտությունները, որը հետագայում դառնում է կամ մասնագիտություն իրենց համար, կամ պարզապես հոբի, որը շատ օգնում է կյանքում, էլի։ Օրինակները ուսանողներ կան, ովքեր մեր ուսանողներն եղել, դարել են մեր գոլեգաները ու հիմա շարունակում են մինչև մեր գոլեգաներն են ու հիմա դաս են տալիս ուսանողներն են, ոնց որ ժամանակին իրանց էին դաս տալիս։
Ինչպես եւ ամբողջ Արցախը, Թումո Ստեփանակերտը շրջափակման օրերին բազմաթիվ խնդիրների առաջ կանգնեց, սակայն ամենօրյա ռեժիմով խնդիրները լուծվում են։ Գրաֆիկը համապատասխանեցվում Արցախէներգոյի գրաֆիկի հետ եւ թումոցիները դարձյալ իրենց սիրելի վայրում են։ Իհարկե, էլեկտրոէներգիայի հովհարային անջատումներից կախված, գազի անջատումներից կախված ունենք խնդիրներ տրանսպորտի հետ կապված, որ ուսանողները տուփերից, շրջաններից չեն կարողանում գան, իհարկե, կախված միացումներից փորձում ենք կազմակերպել on-line տարբերակով դասերը անել, էլեկտրոէներգիայի հետ կապված արդեն մեր դասերն ենք տեղափոխում, որ կարողանան ուսանողները գալ կենտրոն, մասնակցել դասերին, բայց այդ ամեն ինչը հաշվի առնելով ուսանողները ավելի մոտիվացված են գալիս այն ժամանակը ծախսել այստեղ, սովորել նոր բաներ արդեն ստեղծագործել, ինչու ոչ նոր աշխատարաններ արդեն կազմակերպել։ Կենտրոնի ներսում ակամայից մոռանում ես դրսի խնդիրների մասին։ Անորոշ տրամադրությունները, սահմանափակումները, դժվարությունները մնում են դռան մյուս կողմում։ Եվ արդեն որպես ծնող ուրախանում ես, որ երեխաներդ այսպիսի հնարավորություն ունեն։ Նորով ես ընկալում նրանց եւ սովորում նայել ու տեսնել նրանց Թումոյի թիմի աչքերով։ Իսկ մենք ուզում ենք հենց ծրածել նշած ոնց որ մթնոլորտը լինի, այսինքն ուսանողները ստեղ մոռանան, հիշեն, որ ստեղ գալիս են սովորեն, բացահայտեն, իրանց գտնեն ու դա իրանց համար կարևոր կետը լինի, որ եկակներս տեսակ որ հերթական հոսանքի անջատումից հետո ինտերնետի հետ հստակ խնդիրներ առաջացել, որ մինչև մենք փորձեցինք դա կարգավորել, սա ուսանողները ստեղ հավաքվեց, գիտարը վերցրեց, սկսեցին երգել, ու այդ ընթացքում մի ուսանողը սկսեց երգել, այսինքն էլ չկաշկանդվեց, ոչ մի կաշկանդվի բան չկար, որ լիքը ուսանողներ կա, բայց իրանք մեկը շարունակում են երգել։ Դրա արդյունքում հետագայում իրանք երբ որ դասընթացներ են մասնակցում, մեկը մյուսին գտնում, ասում է հավայ դու որ լույս չկար երգում էր, չէ՞, ու սկսում է ուրիշ կապ ստեղծվել։ Ու էլի դառնում անեց, որ ոնց որ դուք նշեցիք, այդ ամեն ինչի արդյունքում ստեղ ուղղակի լիցքաթափվում են։ Մենք փորձում ենք հենց այդ տանք, բայց ոչ այդ լիցքաթափումը դառնա զուտ ժամանց, այլ ինչ որ բան սովորելու հանդերձ լիցքաթափեն ու մոռանան, որ ինչ իրավիճակում ենք ու ինչ կարողանում ենք փորձում ենք անենք, որպեսզի ուսանողների փորձառությունը չընդհատվի։ Միշտ զրուցում ենք ուսանողների հետ այդ թեմայով, որովհետև իրանք պետք է ավելի մոտիվացվեն ու ավելին անեն, քան նախորդ ժամանակաշրջանում, քանի որ այս է մեր հնարավորությունը ու մենք մաքսիմում օգտագործում ենք ու նույնը ուսանողները։ Նկատել ենք իհարկե, որ իրանք թեկուզ ցուրտ է, թեկուզ ինչ որ այդ ամեն ինչը, բայց մաքսիմում փորձում են օգտագործել ժամանակը։ Հենց որ դե տեսնում ես, որ ուսանողները մեկը շարունակում են գալ ու իրանց համար կապ չունի, ինտերնետ կա թե չկա, ասում ես, ահա չէ, ուրեմն ճիշտ ես անում, որ դու չես դադարում, բաց ես մնում, էլի առաջարկում ես ինտերնետը կորում է, մեկը դասընթաց կա, ոչինչ, եկեք շփվեք, եկեք խոսանք, եկեք ինքնաճանաչենք, նոր մտքերով փոխանակվենք, չգիտենք, այդ ամեն ինչը հուսանք, որ դրական ազդեցություն է տալիս ուսանողներին ու ինչ որ մի բանով կարողանում ենք իրանց օգտակար լինենք, այս սաղ հուզական շատ գեր լարված իրավիճակի մեջ, էլի։ Չնայած Թումոյի թիմի ջանքերի շատ ծրագրեր նաև հետաձգվեցին։ Շատ։ Դե նայեք 33-ից ավել գյուղից ուսանողները Թումո են հաճախում։ Տրանսպորտը գիտեք ինչ խնդիր է։ Հիմա գազ չկա, առավել եւս խնդիր է։ Ու մինչև բլոկադան մեծ ծրագրեր կային, որպեսզի տենց տեղ չլներ Արցախում, տենց գյուղ չլներ, որ հասանելի չլինենք։ Ես 1 տարուց ավել այստեղ եմ, չի եղել, որ գնամ Ստեփանակերտի հենց կենտրոնական դպրոցները ու Թումոն ներկայացնեմ։ Հավանաբար սխալ եմ արել, հավանաբար կարող է նեղանան ինձանից շատերը, բայց առաջնային կարևորություն տվել եմ հենց սահմանամերձ գյուղերին ու այն գյուղերը, որոնք ավելի շատ են կտրված, որտեղ նույնիսկ հասնել չի լինում, որտեղ ճանապարհը շատ վատն է։ Նույնիսկ վարորդները շատերը չեն քշում այնտեղ, որտեղ ճանապարհը շատ վատն է լինում։ Այ իրանց հնարավորություն տալ, որ իրանց կարողանաս ներգրավես, որտեղ այստեղ այնուամենայնիվ հասանելիությունը շատ ավելի շատ է, իսկ այնտեղ շատ ավելի շատ կտրված են։ Ու հիմա արդեն ոնց որ սկսել ենք այս մի տարուց հետո արդեն ասիլապսով արդեն Ստեփանակերտում է սկսենք, էլի այնուամենայնիվ բոլորին հասնել, արդար լինի ու հավասար լինի բոլորի համար ու դա արդեն խաթանեց։ Ամենից sense կանգնեց, չենք կարողանում ոչ միտեղ գնանք, չենք կարողանում դպրոցների հետ նորմալ համագործակցենք, որտեղ այն մարդկանց համար է իրանց սախ կրթական process-ն, ասես կուտակվեն միտեղ, իրանց մոտ անդադ պրավալ է գնում իրանց դասերը, նենց որ շատ բաներ իրականում խախտել։ Էլի գյուղեր չեն կարողանում գնանք, շատ դեպքերում չեն կարողանում ուսանողներին բերենք Թումո։ Ճիշտ է, վերում ենք ինչ որ մի ձևով մեկը լրացնում ենք, բայց դե
այն ինչ որ ռեգուլար միշտ մեր մոտ ստացվում էր, էլի։ Դասընթացավարները չեն կարողանում դրսից գալ, աշխատարանները չեն կարողանում։ Մենք մի քանի աշխատարան կային, որ դրսից մասնագետները պետք է գային, մինչև բլոկադան արդեն 4 դասընթացավար են ունեցել, որ դրսից Կանադայից են եկել, Ավստրիայից են եկել, Ամերիկայից են եկել եւ էլի Ամերիկայից են եկել։ Այսինքն 4 դասընթացավար մեր մոտ եղել է աշխատարան։ Մեր ուսանողներն ունենք մինչև բլոկադայի 1 շաբաթ առաջ, ուրեմն ուսանողներ ենք հավաքել 12 հոգի MIT մասնակցելու համար։ MIT-ն է Մասաչուսեթսի շատ բարձր տեխնոլոգիաների ինստիտուտն է ու այնտեղի համ ուսանողները, համ պրոֆեսորները եկել էին Գյումրի, Դիլիջան եւ Երևան, որպեսզի դասավանդեին ուսանողներին հետ աշխատարան տանեին։ Տենց 1 ամսից աշխատարան 2 շաբաթականով։ Ու մենք ստեղից Արցախից ուսանողներ ենք հավաքագրել, որպեսզի տանենք Դիլիջան, իրանց ամեն ինչով ապահովում ենք, էլի կացությամբ, տրանսպորտով, այնտեղ լինելով, շրջագայելով, այնտեղ քեմփինգներ անելով, ամեն ինչով, պլյուս դե աշխատարաններ միանշնեք բուն նպատակով։ Ու շատ սպասում են ուսանողները, որ հեսա պետք է գնան արդեն մասնակցեն դրան ու դա չեղավ, այսինքն շատ ծրագրեր կային, դասընթացներից, աշխատարաններից, դասընթացավարների գալուց, աշխատարանների գալուց, ամեն ինչը ոնց որ կիսատ մնաց։ Մեր մի դասընթացավարը, մեր ծրագրում դասընթացավարներից մեկը հիմա Դիլիջանում է, որտեղ գործողել էր Դիլիջանում էր Թումո աշխատել դասընթացի մասնակցում, այսինքն դասընթաց էր վարում։ Նույնիսկ մենք հիմա ունենք Երևանից ֆիլմերի դասընթացավարը, որ հիմա էստեղ է, բայց էլի ես շարունակում ենք նույն ձև, ոնց որ պրոգրամավորում են այնտեղ, նույն ձև ֆիլմերի դասընթացը այստեղ ճիշտ է, կտրվել ենք, չեն կարողանում գան, բայց մինչև բլոկադան էլի մենք 6 դասընթացավար արդեն լոկալ դասընթացավար ունենք այստեղ, էլի, որպեսզի երբևիցե խնդիր չառաջանա մեր մոտ ոչ մի բանի։ Ու դեռ շարունակում ենք գտնել մասնագետներ, փնտրել մասնագետներ, ովքեր որ էլի կուսուցանեն այն ամեն հմտությունները, որ մենք այստեղ փորձում ենք ուսանողներին առաջարկել։ Ամեն ամիս 6 դասընթաց ունենք, քանի որ ունենք տեղացի դասընթացավարներ, ուղղակի կախված արդեն դասընթացի մակարդակներից՝ լուսանկարչություն, երաժշտություն, ֆիլմերի ստեղծում, ռոբոտաշինություն, եռաչափ մոդելավորում եւ նկարչության դասընթացները։ Ուսանողները ամեն ամիս մասնակցում են այդ 6 դասընթացներին, արդեն հմտություններ ձեռք բերում, ուզում եմ նշել, որ շատ կարևոր է հենց այդ հիմիկվադրությամբ այդ մեդիա գրագիտության դասընթացները, որ ուսանողները ավելի են հմտանում ու ինչու ոչ կարող են օգտագործել արդեն որպես հետագա մասնագիտություն։ Բոլոր դժվարությունները ժամանակավոր են, դրանք ստեղծվում են մեզ ուժեղացնելու համար։ Շատ շուտով Թումոն իր դռները կբացի նոր երեխաների առաջ։ Աշխարհի տարբեր անկյուններից դասընթացավարներ կգան, ավելի շատ կգան, որպեսզի նաև ծանոթանան երգով ու գիտարով շրջափակմանը դիմադրող արցախցի թումոցիների հետ։ Օտար դաշտերի մեջ փնտրում եմ ուրեցաղիվն իմ հայկական, բայց քամին արդեն տանում է նրանց բուրմունքը նայինյան, հայաղջիկան նման, եթե ես քեզ մի օր տեսնեմ, սերմազերը ծածված, գուցե ես քեզ չճանաչեմ։ Տեղեկատվական տեխնոլոգիաները լայն հնարավորություններ են բացում մեր երեխաների առաջ։ Այլևս աշխարհագրական դիրքը կարևոր չէ։ Այսօր ամբողջ աշխարհում տեխնոլոգիական ոլորտի մասնագետների մեծ պահանջարկ կա, որը կարող են լրացնել մեր մասնագետներն առանց երկրի սահմաններից դուրս գալու եւ նույնիսկ տնային պայմաններում առցանց։ 2014 թվականին հիմնվել է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության Արմատ ինժեներական լաբորատորիաների կրթական ցանցը, որը օրեցօր ընդլայնում է սահմանները եւ նպատակ ունի անվճար ինժեներական կրթության պայմաններ ապահովել յուրաքանչյուր դպրոցականի համար։ Դպրոցականներն Արմատում սովորում են ռոբոտաշինության եւ ծրագրավորման հիմունքներ, մասնակցում մի շարք խրախուսական մրցույթների, ճամբարների եւ այլ միջոցառումների, հանդիպում ՏՏ ոլորտի ներկայացուցիչներին եւ այլն։ Արցախում այսօր 24 Արմատ լաբորատորիա է գործում, որտեղ սովորում է ավելի քան 500 դպրոցական։ Արմատը Հայաստանի կրթական համակարգում արտադասարանային զբաղվածության ձևաչափով ինժեներական լաբորատորիաների հիմնման ծրագիր է, որի նպատակն է ուժեղացնել Հայաստանում տեխնիկական կրթության բազան, նպաստել դպրոցականների մասնագիտական կողմնորոշմանը, պատրաստել տեխնիկական կրթությամբ մասնագիտական աշխատուժ, որը կբավարարի աճող պահանջարկը։
Արմաթը ապագայի ալգորիթմն է, արմաթի կարգախոսը այդպես է, արմաթում ընդունելությունը սկսվում է 10 տարեկանից եւ 10 տարեկան երեխաները գալով արմաթ սկսում են արդեն ծանոթանալ ծրագրավորման հիմունքներին, դրանից հետո ծանոթանում են ռոբոտաշինությանը, հետո եռաչափ մոդելավորում, շաղափային հաստոցով աշխատանքներ եւ այդ բոլորը նրանք արդեն սովորելով կարողանում են ունենալ իրենց սեփական պրոյեկտները, դա այն է, որ կարող են մասնակցել օրինակ տարբեր խաղերի դիջիկոդ օրինակ պատանեկան այդ կիրառական ծրագրավորման մրցույթին կամ եռաչափ մոդելավորման մրցույթին մասնակցեն ներկայացնեն իրենց եռաչափ մոդելները, որոնք իրենք են հենց ստեղծել ու տպագրել, կարող են մասնակցել ռոբոտաշինության մրցույթին, որով այդ ռոբոտները կլինեն պատրաստված եւ հենց եռաչափ տպիչով կամ շաղափային հաստոցով լազերային եւ իրենք կլինեն ծրագրավորած հենց այդ ռոբոտները։ 10 տարեկանից սկսած ինժեներական մտածելակերպի զարգացումն ու հմտությունների ձեռքբերումը մեծ հեռանկարներ է ստեղծում ինչպես դպրոցականի, նրա համայնքի, այնպես էլ երկրի տնտեսության, այդ թվում ռազմաարդյունաբերության զարգացման համար։ Եվ այդ ամենը գիտակցելով Արմաթի Արցախյան թիմը շրջափակման պայմաններում էլ շարունակել է աշխատանքը։ Բլոկադայի պատճառով մենք պիտի հունվարի 9-ից սկսեինք մեր դասերը, սակայն գազի խափանումներից եւ լույսի տատանումներից, անջատումներից մենք չգիտեինք արդեն գայինք դպրոց, որ այդ ժամին հոսանք կլինի, թե այդ վթարային ինչ-որ պատճառներով կանջատվեր, թե չէ, որոշեցինք, որ պետք է անցնենք օնլայնի, դե օնլայնի տարբերակն էլ էլի քիչ-քիչ ստացվում էր, բայց ոչ բոլոր երեխաներն էին կարողանում միանային, մասնակցեին, մեկը հեռախոս չունի, մեկին այդ ժամը իրենց թաղամասում հոսանք չկար, եւ փորձեցինք մի ձև հիմա ինչ որ կերպ ստացվում է, քանի որ այդ արդեն ժամը գիտենք, 1 ժամ անջատում են, 3 ժամ հոսանք ենք ունենում, արդեն ստացվում է էլի այդ մի ժամը երեխաներին ասել, որ չգան, հետո այդ մնացած ժամերով ինչ որ ձև կազմակերպել դասը, բայց ընդհանուր խնդիրներ ունենք, օրինակ ունենք խմբավար, որ գյուղից գյուղ է տեղափոխվում եւ տվյալ ժամին օրինակ նա իր ավտոմեքենայով պիտի գնա ու հասնի, սակայն այդ ժամ եթե գազը չկա, չգիտեմ, նա չի կարողանում, այսինքն գնա ու հասնի ու երեխաներն էլ այդ ժամին ենթադրենք զգուշացնում ենք, որ չգան կամ խմբավարը հասնում է տեղ ու այդ ժամին ինչ որ վթարային պատճառով հոսանքը անջատում է, դասը խափանվում է ու դա էլ անդրադառնում է երեխաների վրա, երեխան հաջորդ անգամ արդեն ինքը չի ուզում գնա, ասում է կարող է գնամ սարչեմ կամ չգիտեմ, դասը չկարողանամ, չստացվի, դրա համար էլ մենք երեխաների թիվը արդեն սկսել է պակասել։ Արմաթի Ստեփանակերտի խմբավարը շեշտում է նաև այս պայմաններում դասընթացների շարունակման անհրաժեշտությունը, ելնելով երեխաների հոգեկան առողջությունից։ Ցավոք սրտի տանը մենք չենք կարողանում երեխաներին զերծ պահել շրջափակման հետ կապված խնդիրների քննարկումից։ Այնինչ նրանց այս տարիքում ուղղակի անհրաժեշտ է կյանքի բնականon ընթացքը, շփումը հասակակիցների հետ, նորի բացահայտումն ու աշխարհաճանաչողությունը։ Կարևոր է նրանով, որ այս բլոկադայի պայմաններում միջև օրինակ 9-րդ դասարանի երեխաները չեն գնում դպրոց, կարևոր է, որ նրանք գան ցրվեն, չգիտեմ, տնից դուրս գան, մի քիչ զբաղվեն, ամեն օր չնստեն էլի հեռախոսների ու համակարգիչների մեջ, ինչ որ մի բան կարողանան սովորեն, ու նրանով է ավելի լավ, որ մենք ուղղորդում ենք նրանց դեպի ՏՏ ոլորտը, որ նրանք կարողանան կողմնորոշեն ինչ մասնագիտություն են ուզում։ Ինժեներական խմբակների ուսումնական ծրագիրը ենթադրում է, որ խմբակների շրջանավարտները զինված կլինեն բավականաչափ տեխնիկական գիտելիքներով, աշխատաշուկա որպես սկզբնական մակարդակի տեխնիկական մասնագետներ մուտք գործելու համար։ Արմաթ ինժեներական լաբորատորիան նախանշում է նաև իր սաների մասնագիտական կողմնորոշումը։ Դառնալ ծրագրավորող թե ինժեներ, գուցե ստեղծել սեփական ստարտափը կամ դառնալ մի մեծ թիմի անդամ։ Որոշում է ինքը արմաթցին։ Իսկ արմատը նրան տալիս է անհրաժեշտ գիտելիքն ու գործիքակազմը։ Մասնագիտական կողմնորոշման լավագույն օրինակներից է 11-ամյա արմատցի Հայկ Գաբրելյանը, ում հետ մենք հանդիպեցինք Ստեփանակերտի տեխնոդպրոցի Java ծրագրավորման լեզվի դասընթացի ժամանակ։ Մունք տեխնոդպրոցը կրթական նախագիծ է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որն իրականացվում է ԵՍ կրթական հիմնադրամի կողմից։ Նպատակը երեխաներին որակյալ տեխնիկական գիտելիքներ տալն է, ինչը նրանց համար ճանապարհ կբացի դեպի աշխատաշուկա։ ԵՍ կրթական հիմնադրամը ստեղծվել է 2019 թվականին Աշոտ Ավանեսյանի կողմից։ Մունք տեխնոդպրոցը հիմնադրամի գաղափարական շարունակությունն է, երբ եսերը միավորվում են մեկ գաղափարի շուրջ եւ ստանում մունքի ուժը։ Հիմնադրամի դասընթացներն արդեն իսկ միավորել են շուրջ 213-ից 17 տարեկան երեխաների։ Ուսումնավարտելուց հետո աշակերտները հնարավորություն են ստանում իրենց սեփական ընկերությունները ստեղծել։ Առաջին հաջողված նախագիծն է դարձել Start Systems ստարտափը, որը հիմնադրել են դասընթացի առաջին շրջանավարտները։
մեր հիմնադրամը հիմնադրվել է Մարտունու շրջանի Մուշկապատ գյուղում եւ սկզբնական շրջանում ներառել է Մարտունու 4 գյուղերը՝ Մուշկապատ, Հաղորդի, Խնոշինակ եւ Բերթաշեն։ Տեսնելով այդ տեխնոլոգիական կրթության կարեւորությունն ու նշանակությունը, որոշվեց, որ պետք է մեծանանք ու ինչքան հնարավոր է շատ հնարավորություններ ստեղծենք մարդկանց համար։ Եվ անցած տարի ամռանը Պոլ Էլյուարի շենքում հնարավորություն ունեցանք բացել Մունք տեխնոդպրոց եւ հավաքագրեցինք ուսանողներ։ Կրթական ծրագիրը բաղկացած է 3 փուլից։ Առաջին փուլը կոչված է օգնելու մասնագիտական կողմնորոշման հարցում, սակայն նրանց համար, ովքեր արդեն իսկ նախանշել են իրենց անելիքները, այն պարտադիր չէ։ Մունք տեխնոդպրոցի կրթական ծրագիրը բաղկացած է 3 փուլից, որի ամեն մի փուլը ունի իր նշանակությունը։ Առաջին բացահայտում փուլի ընթացքում մենք օգնում ենք մեր ուսանողներին կողմնորոշվել իրենց մասնագիտության մեջ, այսինքն թեթև ծանոթացնում ենք ծրագրավորման բոլոր հմտություններին, իսկ որը տևում է 1.5 տարի միջինում։ Իսկ հետո արդեն երբ կողմնորոշում են իրենց մասնագիտության մեջ, տեղափոխվում են երկրորդ մասնագիտացում փուլ, որտեղ դասընթացները արդեն կազմակերպվում են կոնկրետ մեկ ուղղությամբ, ծրագրավորման մեկ լեզվով եւ ավելի խորացված։ Երրորդ փուլում արդեն սկսենք փուլն է, որտեղ արդեն մասնագետ դարձած երեխաներին, ուսանողներին ավելի կոնկրետ օգնում ենք լուծել իրենց զբաղվածության հարցը, կամ աշխատանք են գտնում այլ կազմակերպություններում, կամ օգնում ենք ստեղծել իրենց ստարտափ ընկերությունները։ Պարտադիր է միայն տարիքային սահմանափակումը։ Դիմորդները պետք է ավարտացնեն 6-րդ դասարանի կրթական ծրագիրը։ Սակայն այստեղ է լինում են բացառություններ, որտեղ տեխնոդպրոցի նպատակը հավասար հնարավորությունների ընձեռումն է եւ Արցախի գիտատեխնիկական գենի աշխուժացումը։ Եվ գուցե հենց սա է ոչ ֆորմալ կրթության առավելությունը։ Ոչ ֆորմալ կրթությունը հնարավորություն է տալիս ուսանողներին, սովորողներին մասնագիտանալ կոնկրետ մեկ ուղղության մեջ, մեր դեպքում տեխնոլոգիական կրթություն ստանալ կոնկրետ ինչ-որ լեզվով կամ ինչ-որ հմտությամբ, որից հետո շատ ավելի հեշտ կլինի գտնել աշխատանք այդ ոլորտում։ Իսկ մեր դեպքում, մինչև մեր ծրագիրը ավարտելը, մենք արդեն պոտենցիալ գործընկերներ ենք փնտրում, ինչպես նաև կազմակերպություններ, եւ փորձում մեր ուսանողներին պատրաստել նրանց ստանդարտներին համապատասխան, այսինքն քննարկում ենք իրանց հետ ինչպիսի մասնագետ կուզենան, ինչպիսի որակավորում եւ հետո նոր մեր ծրագիրը համապատասխանեցնում ենք որոշ դեպքերում, այսինքն հաշվի առնելով նրանց կարծիքը, մեր ծրագիրը համապատասխանեցնում ենք նրանց։ Հիմնադրամի առաքելությունն է հավասարության նշան դնել աշխարհի հնարավորությունների եւ մունքեցիների հնարավորությունների միջև, որպեսզի հարյուրավոր արցախցի երեխաներ ստանան որակյալ կրթություն իրենց հայրենիքում։ Ես կրթական հիմնադրամի թիմը շատ արագ է մեծանում։ Մեծանում է նաև շահառուների թիվը։ Նրանց համար կրթական պայմաններ ապահովելու համար դրամահավաք է կազմակերպվում։ Բացվում են նոր կենտրոններ, կազմակերպվում են նոր դասընթացներ։ Սակայն շրջափակումը որոշակի բեկում մտցրեց այդ արագ ընթացքի մեջ։ Այսօր տեխնոդպրոցի թիմը կարողանում է միայն շարունակել գործող դասընթացները, հաղթահարելով ամեն օր ծառացող նոր խնդիրները։ Բլոկադան իհարկե խնդիրներ առաջացրեց, օրինակ մեր աշխատակազմից մի քանի հոգի հիմա գտնվում են շրջաններում, չեն կարողանում գալ աշխատանքի, նույնիսկ մի հոգի գտնվում է փակ ճանապարհի մյուս կողմում, որը նույնպես հիմա չի կարողանում գալ աշխատանքի, ինչպես նաև աշակերտների կազմում կան նման մարդիկ, որոնք դիզվառելիքի պատճառով չեն կարողանում հաճախել դասերին։ Խնդիր կա ջեռուցման հետ կապված, մեր տեխնոդպրոցները ջեռուցում են, Ստեփանակերտինը ջեռուցվում է գազով, իսկ շրջաններինը մեծ նշանակություն ունի հոսանքը, որի բացակայության պատճառով մեծ խնդիրների առաջ են կանգնում։ Փորձում ենք շրջանում մանավանդ հարցը լուծել գեներատորների օգնությամբ, գեներատորները աշխատում են բենզինով, որը նույնպես խնդիր է, բայց հայթայթելով կարողանում ենք գտնել, որպեսզի դասերը չտուժեն։ Մանավանդ մասնագիտական դասընթացները ամեն կերպ փորձում ենք տանել իրենց հունով։
Հաճախում եմ ես կրթական հիմնադրամ արդեն գրեթե 1 տարի եւ հենց սկզբից էլ տեսնելով իմ հետաքրքրությունը ռոբոտաշինության եւ ծրագրավորման ոլորտում ինձ փորձում էին ուղղել դեպի այդ ոլորտները եւ փորձում էին ամեն ձև օգնել եւ հետեւաբար երբ բացվեց այս դասընթացը տեղեկացրին որ կա ծրագրավորման հենց գծով ու սովորեցնում են Java ծրագրավորում եւ այդպես սկսեցի հաճախել Արդեն 3 ամիս գալիս եմ Արմատ Արմատում շատ հետաքրքիր է մենք խաղեր ենք ստեղծում եւ խաղում Թումոյի շնորհիվ ես հասկացա ինչ տաղանդներ ունեմ մեջ ու հասկացա որ կարող եմ այդքանը օգտագործել Ես սեպտեմբերից գալիս եմ Արմատ մենք ուսումնասիրել ենք աղվեսով խաղեր ստեղծել իսկ հիմա ուսումնասիրում ենք գրիան իսկ հետո սովորելու ենք ռոբոտաշինություն Թումո գալով համարյա մոռանում ենք ինչ է կատարվում դրսում ձեռք ենք բերում շատ ընկերներ եւ շատ գիտելիքներ Ես գալիս եմ Արմատ սեպտեմբերից Մենք Արմատում շատ հետաքրքիր մաներ ենք հասնում Մենք սկսել ենք աղվեսից խաղեր սարքել իսկ հիմա կրիա ենք հասնում իսկ մի քիչ հետո սկսելու ենք ռոբոտաշինությամբ զբաղվել Թումո գալը իմ համար շատ է հիմա կարևոր որովհետեւ իմ ապագա մասնագիտությունն էլ է դրանից կախված Այս պայմաններում որ հույսերը բանը շատ են անջատում ստիպված բաց ենք թողում Թումոն բայց աշխատում ենք ավել գանք որ կարողանանք առաջ գնալ Հիմա սովորում եմ Java ծրագրավորման լեզուն ինձ համար շատ հետաքրքիր է Java-ն ուզում եմ մինչև վերջ սովորեմ ու վերջում այդ ուղղությամբ առաջ գնամ եւ աշխատեմ Քանի որ հետաքրքրություն ծրագրավորման եւ բիզնեսի ոլորտում է հենց ու ինչպես նաև ռոբոտաշինության, հետևաբար պատկերացնում եմ ապագայում հենց այդ երեքն միմյանց միավորելով ինչ-որ բիզնես, որտեղ կլինի եւ ծրագրավորում եւ ռոբոտաշինություն, ռոբոտատեխնիկա։ Այս պահին ուսումնասիրում ենք երաժշտությունը Թումոյում, փորձում ենք ստեղծել մեր երգը երաժշտությունում երաժշտություն ենք փորձում ստեղծել։ Ես անհամբեր սպասում էի, թե երբ կլանա իմ 10 տարեկանը եւ ես կգամ Արմատ։ Արմաթում մենք սովորում ենք խաղեր ստեղծել եւ անհամբեր սպասում եմ երբ երեխաները կխաղան իմ խաղերը։ Հիմա հաճախում եմ երաժշտության դասընթացի Ընդհանրապես չնայած որ Ղարաբաղում հիմա մի քիչ դժվար իրավիճակ է եւ լույսերը արագ անջատում են, ինձ համար շատ կարեւոր է հաճախել Թումո։ Բլոկադայի պայմաններում ինձ համար փոփոխություններ չեն եղել, սակայն գիտեմ, որ այն մարդիկ, ովքեր գտնվում են տարբեր գյուղերում, չեն կարողանում շատ հաճախել Թումո։ Չնայած բլոկադային վիճակին, ես շարունակում եմ հաճախել Թումո եւ գնալ դպրոց։ Ընկերներիս խորհուրդ եմ տալիս, որ բոլորը գան Արմատ։ Ուրախ եմ, որ գալիս եմ Արմատ։ Թուր կարծիք է ձևավորվել, թե ոչ ֆորմալ կրթությունը եկել է փոխարինելու ակադեմիական ֆորմալ կրթությանը։ Իրականում ուսուցման ոչ ֆորմալ մեթոդը ոչ կարող է եւ ոչ էլ կոչված է փոխարինելու ֆորմալ կրթությանը։ Իրականում լավ մասնագետներ ունենալու լավագույն մեթոդը ֆորմալ եւ ոչ ֆորմալ կրթության ոչ թե հակադրման, այլ համագործակցության, փոխլրացման քաղաքականության մեջ է։ Աշխարհում տեղի ունեցող արագընթաց զարգացումները իրենց անմիջական ներգործությունն են ունենում կրթական համակարգերի վրա, առաջադրելով գիտելիքահեն տնտեսության եւ տեղեկատվական հասարակության պայմաններում գործող եւ ապրող մարդու ձևավորման նոր պահանջ։ Մենք ապրում ենք տեղեկատվական տեխնոլոգիաների դարաշրջանում, օգտվում դրանց ընձեռած լայն հնարավորություններից եւ անդադար պայքարում հետևանքների դեմ։ Մենք դեռ ձգտում ենք պահպանել այն, ինչ մեզ թանկ է, սակայն ժամանակը թելադրում է իր պայմանները, եւ տեղեկատվական տեխնոլոգիաները եւ համացանցը արդեն իսկ մեր կյանքի անբաժան մասն են, եւ մենք փորձում ենք հետ չմնալ տեխնոլոգիական առաջընթացից։ Մեր երեխաները ի տարբերություն մեզ այդ առաջընթացի առաջնագծում են։ Նրանք ծնվել են նոր դարաշրջանում եւ տարբերվում են մեզանից թե իրենց մտածելակերպով եւ թե ընդունակություններով։ Սակայն նրանց ճանապարհորդությունը վիրտուալ աշխարհում եւս պիտի ուղղորդվի։ Միայն այդ դեպքում նավարկության վերջում կերևա Բաղձալի ցամաքը, մեր երազած գիտելիքակենտրոն հայրենիքը։